Ռեստորանային համալիր, գեղեցիկ և շքեղ ինտերիեր, անզուգական խոհանոց, գերժամանակակից լուսային և ձայնային էֆեկտներով հագեցած բարձրաճաշակ սրահներ, որտեղ ձեր ծննդյան և կնունքի, նշանադրության և հարսանյաց հանդեսները, ինչպես նաև այլ միջոցառումներն ու հանդիսությունները կուղեկցվեն բարձրակարգ սպասարկմամբ։ Նրբաճաշակ ոճով ձևավորված բացօթյա ամառային տաղավարում յուրահատուկ և հաճելի հիշողությունների կվերածվեն ձեր ձախսի և այլ հանդիսությունների արարողությունները։ Royal Yerevan ռեստորանային համալիր։ Հմայիչ միշտ երիտասարդ ավյունով և երանդով լի էներգիայով և դրական հետաքրքիր անձնավորություն, այս պայն մեր տաղավարում է, ով կարողանում է համադրել երկու իրարամերժ և տարբեր ոլորտներ, մի կողմից հասարակական քաղաքական գործունեություն, մյուս կողմից արվեստ և մշակույթ, Տիկին Ժասմեն Ասարյանը մեր հյուրն է, բարի լույս։ Այսինքն բարի կեսօր արդեն, քանի որ մենք առավոտյան ծրագիր ենք, միշտ ասում ենք բարի լույս մեր հյուրերին։ Եվ լույսի մեջ կա այդ կարևոր այդ լույսը, որը որ մթությանը բարությունը, մթությունը վանում է, ընտրամադրությունը, այո։ Եվ ձեր ժպիտը գալիս է ապացուցել այդ ամենը։ Շնորհակալ եմ հրավերքի համար։ Ճիշտ ասած, նախապես չեն շնորհավորում եւ դրա համար մենք չենք ուզում շնորհավորել, բայց ուզում ենք ասել, որ վաղը։ Պստեղ կացնենք էլի հերոսադիտողներին, որ վաղը։ Վաղը լրանում է ձեր կլոր ամիակը, չասենք որ կլոր ամիակը, որտեւ կանացից տարիք չեն հարցնում եւ չեն ասում։ Դուք գախնիկ եք պահում։ Բոլորովին։ Ասենք 50+, լավ։ Ոչ, ես միշտ ասում եմ այն, ինչ որ գոյություն ունի իրականում եւ չեմ թաքցնում իմ տարիքը։ Հիմա չթաքցնենք հեռուստադիտողներից, ասենք որ լրանում է ձեր 70 ամյակ։ Դե լավ է, նայելով 61-ից ավել չենք տա։ 61, ես կարծեցի պիտի ասեք 35։ 50, դե 35-ին կսեմ։ Տիկին Ժասմեն, ինչպես կարողացաք համադրել այս երկու ոլորտները։ Մի կողմից արվեստ, մի կողմից թատրոն, մյուս կողմից հասարակական քաղաքական գործունեություն։ Ես ուզում եմ ասել, ինքս էլ մտածել եմ դրա շորժը եւ եկել եմ այն եզրահանգման, իհարկե ուսումնասիրելով մարդկանց գենետիկական ծագումը եւ այլն, որ դա գեներից է գալիս։ Գեներից է գալիս։ Համադրելը կարողանալ համադրել։ Այո, որովհետեւ ձեր հայրը Հովանես Ասարյանը, չէ, շատ կարևոր մարդ է եղել ֆրանսիական դիմադրության ժամանակ եւ երիտե այդ ներքին ոգին, այդ ազատատենչությունը գենետիկայով փոխանցվել է նաեւ ձեզ։ Եվ գենետիկայով եւ դաստիարակությամբ։ Այո, այսինքն տեսել եք եւ սովորել եք, սա ավելի մեծ ուժ ունի, քան գենետիկան։ Չի ասի, որովհետեւ ոչ միայն հայրս, այլ նաև ես ծնունդով Ղարաբաղցի եմ, Արցախցի եմ, ավելի ճիշտ, եւ սերում եմ Հասան Ջալալյաններ, այո, տոհմից, ու ես գեները նկատի ունեմ, այդ գեները, որոնք հաղորդում են միշտ լինել ազգի կողքին, եւ ես այդպես մի խոսք ունեմ, իմ հենարանը իմ հայոց հողն է, իմ ուղեցույցը Աստծո պատվիրանները, իսկ իմ ուղեկիցը իմ տոհմի կանչը։ Հրաշալի, ամեն ինչ ասված էր, ամեն ինչ։ Եվ եկեք մի քիչ հետ գնանք դեպի 80-ականներ, երբ 80-ականներից դուք հիմնավորվեցիք Պարոնյան թատրոնում, եւ 10 տարի հետո 90-ականներին հիմնադրեցիք ձեր կուսակցությունը։ Ինչպես է ստացվում, մի կողմից ներքին թափթփվածություն ասեմ արտիստների համար, մի քիչ ընչերինում, բայց որոշակի ճշմարտություն կա դրա մեջ։ Միջևերջ նվիրվել գործին եւ խաղալ այնպիսի հրաշալի դերասանների հետ, ինչպիսիք են Կարպ Խաչվանքյանը, Վարյանը, գրեթե բոլորը գիտեն։ Եվ մյուս կողմից արդեն 90-ականների դժվար ժամանակներում ստեղծել կուսակցություն, հայրենիք կուսակցությունը։ Այո, դուք ճիշտ եք, եւ ոչ միայն Կարպ Խաչվանքյանը, այլ Սվետլանա Գրիգորյան, Մայիս Կարագյոզյան, Մելինե Համամջյան եւ շատ-շատեր, Իզաբելա Դանզաս, խաղացել եմ բոլորի հետ։ 80-ական թվականներին, երբ 80-ական չէ, 90 թվականին ստեղծվեց կուսակցությունը, դա կարծում եմ ոչ անտարբերություններ, որ
գոյություն ուներ տվյալ ժամանակաշրջանում տեղի ունեցող երևույթների նկատմամբ, այսինքն երկրաշարժ, արցախյան շարժում, այո, իսկ ես էությամբ չէի կարող անտարբեր մնալ և համախմբեցի արցախցի մտավորականությանը ու Բագրատ Ուլուբաբյանի հետ միասին ստեղծեցինք, իհարկե ես շատ պայքարեցի, որպեսի Բագրատ Ուլուբաբյանը դառնա կուսակցության նախագա, բայց ցավոք սրտի առողջությունը չեր ներում և նա հրաժարվեց ու ինքը անձամբ առաջարկեց, որ ես լինեմ, ինքս լինեմ կուսակցության նախագա, քանի որ հիմնադիրը ես եմ համարվում։ Եվ հետո մի խոսք կա, չասեմ իմաստուն, բայց ճշմարտացի, եթե դու չես զբաղվում քաղաքականությամբ, ապա քաղաքականությունն է զբաղվում քեզանով։ Եվ դրա մեջ ճշմարտություն կա, իսկ քաղաքականությամբ զբաղվելը, կարծում եմ, ոչ միայն քաղաքական գործիչների համար է սահմանված, այլ նաև առաջի հերթին մշակույթի գործիչների, որովհետև արվեստի յուրաքանչյուր ստեղծագործող, մշակույթի յուրաքանչյուր գործիչ պարտավորված պիտի զգա իր ազգային մշակույթը առաջ տանելու, զարգացնելու խնդիրներով։ Բայց արդեն արվեստի մեջ լինելով, արվեստի բոլոր գործիչները պատասխանատվություն այսպես թե այնպես ակամայից իրենց ուսերին կրում են հասարակությանը առաջ տանելու և հասարակությանը զարգացնելու ավելի շատ։ Զուգահեռ հասարակական քաղաքական գործունեությամբ զբաղվելով, արդյոք արվեստը այս պարագայում ձեզ մոտ չի տուժել։ Կարծում եմ չի տուժել, որովհետև իմ մեջ կա ինչ-որ մի անտեսանելի կամ անբացատրելի բան, ու ես չէ ուզում համեստություն անել և չասել, կամքը, ուժը, ոգին, որը ինձ զատում է և միացնում, երկուսն էլ կարողանում է կատարել։ Այսինքն արվեստում դուք մեկ այլ ներաշխարով և մեկ այլ պայքարի տեսակով… Եվ ուզում էի գեղեցիկ անցում կատարել ձեր բնավորության և ձեր կամքի, որ դուք նաև փոխանցում եք այդ ամենը ձեր ուսանողներին, խնդրեմ համեցեք, նստեք։ Արդյունքը չուշացավ, դիկին ժասմեն։ Ես սրանք… Դուք սրանք կարող եք… Մնացեք, ես կմոտենամ, կվերցնեմ ձեր, չեմ պահի ինձ խոսք եմ տալիս, կվերադարձնեմ։ Դեք անայք ծաղիքներ սիրում եմ։ Շնորակալ եմ ծաղիքների համար։ Խնդրում եմ ներկայացեք սիրելիներս, ովքեր եք դուք և ինչ կապ ունեք դիկին ժասմենի հետ։ Մենք Երևանի էստրադային և ջազային արվեստի պետական քոլեջի ուսանողներ ենք դերասանական բաժնի։ Սովորում ենք երրորդ կուրսում, արդեն տեղափոխվել ենք երրորդ կուրս։ Աննա և Լևոն։ Լևոն Բադալյանն են մեր տաղավարում և Աննա Վանյանն են մեր տաղավարում։ Եվ տիկին ժասմենը ձեր… բեմական խոսքի և արվեստի պատմության դասախոսն։ Հրաշալի։ Եվ բացի բեմական խոսքից պիտի նշել նաև, որ տիկին ժասմենը հետը կրքիր մտքեր է արտահայտում ընթացքում և այդ մտքերը նա տպագրել է իբրև աֆորիզմների տեսքով։ Եկեք միք չէ խոսենք դրանից տիկին ժասմեն, բաց հայտում ենք այսօր ժասմեն Ասրյանին, մի կողմից քաղաքական հասարակական գործիչ, արդեն իմացանք նաև դասախոս մանկավարժ և իհարկե հրաշալի դերասանուհի, 80-ականներից մինչև այսօր Պարոնյան թատրոնում։ Ինչպես ստացվեց, որ տպագրեցիք այդ աֆորիզմների գիրքը։ Դա նորից կապ ունի քաղաքականության հետ, մարդկանց բնակչության, ժողովրդի, սոցիալական վիճակի հետ և նաև ամենաառաջի հերթին այն դժվարությունների հետ, որ ես ունեցել եմ իմ ստեղծագործական կյանքում։ Գաղտնիք չէ, որ յուրաքանչյուր մարդ, եթե նա նվիրված է որևէ գործի, անպայման դժվարություններ ունենում է։ Եվ քանի որ դուք այդ դժվարությունները անցել եք մի անգամ, այսինքն փորձի փոխանակումը նոր եկող սերնդին տալը ոչ միայն հաճույք է, այլև անգնահատելի գործ, որ դուք անում եք։ Շնորհակալություն ձեզ դրա համար։ Եվ եկեք դեռ մի քիչ զրուցենք ձեր ուսանողների հետ։ Ձեզ բացահայտենք ուսանողների տեսանկյունից։ Խիստ է։
Պահանջկոտ, բայց պահանջկոտ։ Տարանջատեցին հոմանիշներ չեն, չէ՞, դրանք քիստ եւ պահանջկոտ։ Ես գլուխս կախում եմ, որ չլսեմ։ Չէ, չէ, սա պատե առիթն է, տիկին Ժասմեն, ձեր հրաշալի հոբելյարին ընթառաջ եւ նախատոնական տրամադրությամբ, եւ շատ սիմվոլիկ օր եք ծնել, որովհետեւ վաղը վարդավառ է, ամբողջ հանրապետությունն է երևի թե նշելու ձեր տոնը։ Ես ուզում եմ հասկանալ թատրոնում կամ առասարակ ուսանողների հետ միասին ինչպես եք պատրաստվում կամ ընտանիքով եք որոշել անպայման նշել, ինչպես եք պատրաստվում վաղը նշել ձեր օրը։ Իհարկե յուրաքանչյուր մարդը ում հոբելյանը լինում է, ինչ-որ մի բանի նախապատրաստվում է։ Նաև ինչ-որ բանի ակնկալիք ունենում է անպայման։ Այո, ակնկալիք, գիտեք, շատ դժվար ժամանակ է, որովհետև հիմա թատրոն արձակուրդի մեջ է, քոլեջը արձակուրդի մեջ է, և մի քիչ դժվար է, բայց քանի որ հոբելյան է, հոբելյանական տարի է, մենք դեռ ժամանակ ունենք այդ ամեն ինչը կազմակերպելու և պատրաստվում է սեպտեմբեր ամսին, այո, երբոր թատերաշրջանը բացվի կամ ուսումնական տարին։ Իսկ վաղվա համար մենք բնականաբար կհավաքվենք, մենք ինքներս կնշենք ընտանիքով հարազատներով։ Մենք մաղթում ենք ձեզ առողջություն ամենակարևորը երկու ասպեկտով, ֆիզիկական, մշակութային և հոգևոր, ինչպես որ դուք նշեցիք։ Շնորհակալ եմ։ Հա, երեք եղավ։ Երեք գիշեր, երեք երեց եկան, դե միանգամից երեխաները գիտեն ինչի մասին է խոսքը։ Քանի որ ուսանողներս էստեղ են, ես ուզում եմ ասել մի կարևոր հանգամանք։ Չգիտեի, որ ես կարող եմ ուսանողի հետ, այսինքն աշխատել, որտեղ ինքս, այո, բծախնդիր եմ, բավականին պահանջկոտ եմ, բայց… Համբերատար եք։ Այո, Դա ինձ համար հայտնագործություն էր, համբերատարությունը։ Տիկին Ասրյանը ամենքեր պանում է այն, որպեսզի մենք ձգտում է մեզ հասցնել կատարելության։ Եվ դրա մեջ ճշմարտություն կա, շնորհակալություն ձեզ հյուրընկալության համար, շնորհակալություն օրվա վերջին բլոգը դրականով լցնելու համար, մենք հրաժեշտ ենք տալիս մինչև մեկ ամիս ժամկետով, որովհետև մենք գնում ենք արձակուրդ, ինչպես ասացիք, արձակուրդում ենք գրեթե բոլորը։ Մենք էլ ենք գնում արձակուրդ, սեպտեմբերին վերադառնալու ենք։ Արձակուրդ գնում են բոլորը, բացի գովազդից, սա ամենակարևորն է, գնում են գովազդի, վերադառնում և վերջնական փակում մեր այսօրվա հաղորդումը և ծրագիրը։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ։ Royal Yerevan ռեստորանային համալիր, գեղեցիկ և շքեղ ինտերիեր, անզուգական խոհանոց, գերժամանակակից լուսային և ձայնային էֆեկտներով հագեցած բարձրաճաշակ սրահներ, որտեղ ձեր ծննդյան և կնունքի, նշանադրության և հարսանյաց հանդեսները, ինչպես նաև այլ միջոցառումներն ու հանդիսությունները կուղեկցվեն բարձրակարգ սպասարկմամբ։ Նրբաճաշակ ոճով ձևավորված բացօթյա ամառային տաղավարում յուրահատուկ և հաճելի հիշողությունների կվերածվեն ձեր ձախսի և այլ հանդիսությունների արարողությունները։ Royal Yerevan ռեստորանային համալիր. Thank you.